Բարև սիրելի բարեկամներ, բարև սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ բոլորիդ։ Այսօր մեր հյուրն է հաղորդավար Սուրեն Սարգսյանը։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ես ինձ մեկ ասում եմ քաղաքական մեկնաբան։ Սոսկ հաղորդավար չեմ։ Դուք մենք հաղորդաշարի հեղինակն եք։ Մերոնք, այո, մերոնք հաղորդաշարի հեղինակն եք, ես ձեզ ճանաչում եմ այդ հաղորդումից։ Լավ, պարոն Սուրեն, գիտեք ինչ, Հայաստանում 5-րդ չարասյունը ոտքի է կանգնել եւ այն մարդիկ, ովքեր կեղծեցին ընտրությունները, պատրաստվում են նորից ընտրություններին։ Այն մարդիկ, ովքեր կերան մեր երկիրը, պատրաստվում են նորից գալ իշխանության կամ մտնել խորհրդարան։ Եվ այսպես 7 տարի անցավ ընտրություններից եւ ոչ մեկ պատասխանատվության չի ենթարկվեց։ Ինչու Հայաստանում չկա արդարադատություն։ Խնդրեմ։ Գիտեք, շնորհակալություն իրոք հարցազրույցի համար եւ պես իմ կարծիքը չգիտեմ ինչքանով է կարեւոր։ Ես ինքս կողմնակից էի, որ ես միշտ ասում եմ վերջի վերջո Քոչարյան Ռոբերտը եւ մյուս սրիկաները օրենքով չեն թալանել երկիրը։ Պետք է դրանց վզակոթին տալ եւ այդ գումարները հետ բերել բյուջե։ Դա իմ որպես անհատ կարծիքն է, բայց իրականում ես կարծում եմ իշխանությունները ճիշտ են վարվում, կաթիլ ճշտելով ով ինչ հանցանք է գործել, օրենքի ուժով այդ ամբողջը հանրությանը ներկայացնելով եւ օրենքի ուժով դա հետ ստանալով։ Հակառակ դեպքում ինչ որտեղ կարող էր նմանվել, որքան էլ որ դա արդար լիներ, կարող էր նմանվել լինչի դատաստանի։ Կամ ասենք այսպես մի բռնություն նայ արել, մեկն էլ մենք ենք անում։ Այստեղ դասական իմաստով ես կողմ եմ իշխանությունների պահվածքին, որքան էլ որ աչքիս լույսը չեն։ Իսկ ինչ վերաբերում է այդ նախկին բոլոր թալանչիներին, ովքեր այսօր այսպես ասած փորձում են այդ վերադառնալ, նախ դատապարտված է հայ ժողովուրդը նրանց ձայն չի տալու։ Նրանց ձայն են տալու իրենց նման հայրենիքը գրպաններում ավելի արժեքավոր պահող արարածները եւ մարդիկ, ովքեր գուցե մոլորված են, չնայած հիմա 21-րդ դարում մոլորված մարդ չկա։ Բոլոր նրանք ում դուրն եկել է այդ հանցանքը, բոլոր դրանք ձայն կտան այդ տեսակին։ Ցավալի է, բայց փաստ։ Բայց միևնույնն է ընտրությունները նախ չեմ կարծում թե կկեղծվեն, իսկ չկեղծվելու դեպքում հայ ժողովուրդը նրանց ձայն չպիտի տա։ Չեմ կարծում։ Բայց միթե հայ ժողովուրդը կատարեց հեղափոխություն, մերժեց հներին, որ այսօր իրանք լինեն ազատության մեջ։ Ես հասկանում եմ, որ ամեն ինչ պետք է լինի օրենքի մեջ, բայց ինչ որ այս օրենքն էլ է կաղում, չէ՞։ Երբ որ Հայաստանը սպիտակ գենոցիդի է ենթարկվել, երբ որ Հայաստանից ավելի քան 1 միլիոն մարդ է հեռացել, դա գենոցիդ է, ուղղակի առանց արյուն, չեն սպանել, բայց ստիպել են հային լքել իր հողը, այն պայմաններով, որոնք որ իրենք են ստեղծել։ Այն դեպքում, որ իրանք դարձել են միլիոնատեր, այն դեպքում, որ բարից ուղի իմաստով կեղեքել են երկիրը, ինչ է նշանակում ամեն ինչ պետք է արվի, էլի ամեն ինչ պետք է արվի օրենքում, իսկ չկա որևիցե մի բան, որ այս մարդկանց վերցնեն եւ դատեն։ Ես ավելի հասկանալի փորձեմ արտահայտվել։ Ես ինքս քիչ առաջ ասացի կողմ էի։ Մեկ անգամ իմ ընկերների հետ մարտական զրույց ենք անում եւ հարցն էսպես է դրած. եկեք սատկացնենք։ Դեռ այն ժամանակ դեռ իշխանությունը այսպես ասած չէր փոխվել։ Նրանք արժանի են դրան, բայց այստեղ մի հարց է առաջանում, ասացի տղերք, լավ, գնացինք ու սատկացինք։ Վերցրեցինք իշխանությունը։ Վաղը մի ուրիշը պիտի մեզ սատկացնի, քանզի սատկացնելով իշխանություն վերցնելը դառնում է օրինաչափ։ Նույնը այդ դատավարության մասին է խոսքը։ Իհարկե անարդար է։ Իհարկե մենք ուզում ենք օր առաջ այս մարդիկ ուղակի հայտնվեն այնտեղ, որտեղ իրենց իրական տեղն է։ Օրինակ ինձ համար դրանք բացարձակ դավաճաններ են, մաքուր դավաճաններ, որոնց գնդակահարություն է հասնում։ Հասցնել հաղթած
պետությանը, հաղթանակած բանակին, զրոյացնել բանակի ռեսուրսը։ Պատկերացնում եք Արցախի ամեն սարը մի քանի թուրքական դիվիզիա կարող էր ոչնչացնել իր անառիկությամբ։ Եվ դա անելու փոխարեն, ասենք իրենց լակոտ լուկուտներին, փեսեքին, արսներին, չգիտեմ, կղզի, մղզի, էսենը, վերջում, երբ որ տեսան իրենց բանակցությունները այլևս փակուղի է մտել, իշխանությունը իրենց ապուշի տեղ դրած հանձնեցին, որ ասենք թե պատասխանը Փաշինյանը տա։ Ես ձեզ ավելին ասեմ, որպեսզի հասարակությունն իմանա, երբ այդ հեղափոխություն կամ հեղաշրջում կամ չգիտեմ իշխանափոխությունը տեղի ունեցավ, ինձ մոտեցան, ինձ հետ խոսեցին Փեսամիշիկի լակոտ լուկուտները, թե քեզ միշը շատ է սիրում, շատ է հարգում, այս Նիկոլը մի 6 ամիս չի դիմանալու, այս Արցախի հարց պիտի լինի, եւ դու ապագա իշխանության մեջ շատ լավ պաշտոն ունես։ Ես իհարկե ուղարկեցի այնտեղ, որտեղ իրենց տեղն է։ Իրենց հաշվարկը հետո բարձվեց։ Ուղղակի COVID-ը խանգարեց, այդ պատերազմը մի քիչ ուշ սկսվեց։ Այն ինչին պատրաստվել էր Ադրբեջանը։ Եվ ուզում եմ ասել, այս մարդիկ շատ լավ գիտեին ուր էին հասցրել երկիրը, իր երկրի պաշտպանունակությունը, եւ ընդհանրապես իրենց պետք էր, ասենք, իմ նմանն էլ իրենց աջակցի, որ վաղը խնդիր քիչ ունենան, որ ես այսօր այսպես չխոսեմ։ Պատկերացրեք ինձ, Միշիկին կամ չգիտեմ, ինչ որ Միշիկների, Քոչարյան Ռոբերտի, Մեսիներին, այսօր էլ ռուսական էմիսարներն են եկել, Կարապետյան Սամվելը, մյուսը, եւ այսպես շարունակեն։ Այդ էր իրենց պլանները, բայց չհաջողեցին։ Իհարկե ես ամենևին էլ կատարելության մեջ չեմ տեսնում օրվա իշխանավորներին, կամ ասենք իշխանություն ասելով Նիկոլ Փաշինյան ենք հասկանում, եւ իր պահվածքը եւ էսենը, բայց ցավալիորեն այլ ընտրանք չունենք դեռ քաղաքական դաշտում, եւ սա է իրականությունը։ Այսինքն մեր ժողովուրդը նորից կանգնելու է այդ ցավոտ իրականության առջև, կամ ներկայիս իշխանությունը, կամ նույն ցավալի։ Լավ, Ռոբերտ Քոչարյանը հարգելի սուրեն իր հարցազրույցում ասում է, որ բարև Ռոբի մեջ վատ բան չկա, ինձ տաննել են բարև Ռոբով դիմում, հա, իր կինը կամ մոտիկները, ընկերները, ես դրանից չեմ նեղացել, ես ընդհանրապես, ես հիմա միտքն եմ ասում, ոչ թե բառացիորեն, ես ընդհանրապես այդ սպանության մասին չեմ իմացել, հաջորդ օրն եմ իմացել։ Ես շատ լավ հիշում եմ, որ իր հին հարցազրույցի մեջ ասում էր, ես որ տես բան լսեի, իր հետ ուրիշ ձև կխոսայի։ Ասում էր ափսոս, որ մահացել է։ Այո, ափսոս, որ լավացել է, թե չէ ուրիշ ձև կխոսայի։ Մահացել է, թե չէ, այո, ուրիշ կլներ։ Այո։ Գիտեմ։ Հիմա գիտեք ինչ վերաբերում է Ռոբերտ Քոչարյանի այս նոր ոչի խոսությունին, ես իմ նախորդ հաղորդմանը ասացի, մեր գեղում մի մարուս կար, 3 տարանի մարուս, B մարուսը, չասեմ ամբողջական, չնայած այդ բառը աստվածաշնչյան բառ է, բարոյական որակների ձուրկ, բոս։ Ռոբերտ Քոչյանը այդ մարուսն է, ինչու։ Այդ մարուսին իր սիրեկանները լավ շորեր են տալիս, գեղեցիկ փող են տալիս, շորեր են նվեր տալիս, դե հանրահայտ կին է էլի, որ գեղամեջ է դուրս գալիս, գյուղի հարցները վույ մարուս ժանեսին սիրուն շորեր ես հակել, իմ հանգուցյալ տատը մենք նանի ենք ասում, լորեցի եմ ես արմատներով, ասմա աղջիկեր, մորանալ միգ, որ միջինն էլ ետեն բոզ մարուսնա, այսինքն ինչպիսի խոսույթ էլ ասի Ռոբերտ Քոչարյանը, դա է նույն Ռոբերտ Քոչարյանն է, ով այս ողջ դժբախտությունների պատճառը հանդիսացավ։ Այո, եւ ցավալիորեն նա պիտի այսօր հաց մուրար Հայաստանում, եւ այդ հացի վրա ներողություն կոպիտ կեղտոտ բարի համար պիտի թքեին նոր տային իրեն, որ ուտեր, չսատկեր, որ շարունակեր հաջորդ օրն էլ մուրալ։ Բայց դեռ այս պահին, այսպես ասած, օրենքով պիտի դա լինի։ Ես համաձայն եմ այս դեպքում դրա հետ, որպեսզի չդառնա սովորություն։ Եթե կարելի է ծեծելով մեկից բան խլել, մի ուրիշն էլ պիտի մտածի ծեծելով այսօր ինձանից խլել։ Եվ այսպես շարունակվելու է Սոդոմը, ինչը պետությունը ոչ միտեղ չի կարող տանել։ Այս իմ կարծիքն է։ Կներեք շատ, բայց այդպես։ Տեսեք, պարոն Սարգսյան, դուք ասում եք, որ Ռոբերտ Քոչարյանը ձայն չունի, ինքը չի կարող վերարտադրվել։ Իսկ Գյումրիում լրիվ հակառակ պատկերը տեղի ունեցավ, ընտրվեց Վարդան Ղուկասյանը, հին քաղաքապետը, հա, որը որ շատ լավ աշխատել է հենց Ռոբերտ Քոչարյանի հետ։ Չէ, այդպես չի։ Վարդան Ղուկասյանը չընտրվեց։
ուղիղ հաշվով, բայց Գյումրիում մի հնարք գործեցին, որը փորձում են հիմա համապետական ընտրություններում իրականացնել, իրենք բաժանվեցին, ամենքը իրենց բաժին ձայնը տարավ, հետո միավորեցին այդ ձայները տվեցին Վարդան Ղուկասյանին, այսքան բան, մեծ հաշվով Վարդան Ղուկասյանը Գյումրեցու ընտրյալը չի, կապ չունի, այնտեղ ԿՊ-ն ավելի շատ ձայն հավաքեց, բայց իրար գումարեցին մնացած ձայները, կռիվեր, ասենք, ԿՊ-ի դեմ, հա, այսպես ասենք։ Բայց վերջով ինքը նստավ։ Հա, հիմի նույն հնարքը ուզում են կիրառել հիմա։ Շատ վտանգավոր խաղի կանոն է, ժողովրդավարություն է, դու չես կարող ականջները կտրել եւ այլն, դու կարծում եմ իշխանությունը այս ամենը ինձանից ված չի հասկանում, շատ ավելի լավ է հասկանում եւ իրենց հաշվարկներն ունեն։ Ավելին կարող եմ ասել, այս հակակոռուպցիոն կոմիտեի ձեռքբերումները, ճակերտների մեջ ասած, վատ իմաստով չեն, ինչ որ իրենք այսքան տարի մշակում են, դուրս են անում, բան, վաղը այս իշխանությանը հնարավորություն է տալու բոլոր այդ թափթփուկներն ուղղակի ձերբակալի։ Արդեն օրենքի ուժով, ընտրություններին ընդառաջ։ Նիկոլն էլ միամիտ չի, էլի ուզում եմ ասել, տեսնենք, կերևա, օրը գա բարին հետը։ Շատ լավ։ Նայեք, շատ կներեք, այս միտքս որպեսզի չմոռանամ, պատկերացրեք, այն քան երեխեն որ զոհվեց եւ այնքան հազարավոր մարդիկ որ հաշմվեցին, այդ բոլորի պատճառը հենց Քոչարյան Ռոբերտն է իր ամբողջ անձնակազմով։ Եվ այսօրվա բոլոր այն 90% են ազնիվները թողներ են ընդդիմություն խաղացողներին։ Այդ երեխաների տերերը եթե պիտի գնան ձայն տան Քոչարյան Ռոբերտին, իրենց զավակները գերեզմաներում շուռ են գալու, հավատացեք ինձ, շատ վատ է, եթե այդպես ունի, թող անեն, էդի արդեն իրենք դրանով պիտի ապրեն։ Բայց վերջով երկրորդ տեղով, հա, այսպես կոչված մտան խորհրդարան, դա լուրջ ձայներ է։ Դա վատ է, բայց դա է փակ, այո։ Ես մի բանը կես կատակ բան պատմեմ, հայտնի ջոյթ կար, մահացավ այդ Ողորմի իրան, ինչպես ասում են, Էջմիածնի ջոյթը, մի լրագրողի հետ գնում էր, հոդված էր գրել, գնում է այդ լրագրողի հետ, ասում է արի տանեմ, տես ես ով եմ։ Տանում Էջմիածին, պտտվում են դեսը դենը, հետո այդ լրագրողը որ եկավ, երեկոյան հանդիպեցինք, ասինք, հա, ինչ եղավ, ասեց, լսի, դե տարա սրա նրա դուրը ծեծեց, ասեց, ասեք ես ժուրնալիստին, ես ով եմ, էլի ապե։ Բա դու մեր ջոյթն ես, հացի փող չունեի տվիր ես, այնս այս կարգի զրույց, հաջորդ օրը մի հոդված էր գրել ճոյատիրություն կամ ճորտատիրություն վերնագրով։ Հոդվածը կարծեմ առավոտում էր տպվել, տարիներ առաջվա պատմություն եմ ձեզ ասում, եւ էլի ջոյթը կատաղած եկավ, ասինք ինչ ես ուզում, այդ հոդվածում գրել էր, պիտի արձանագրենք, որ իլրումն մի մասի համար չափանիշ է, եթե Հարվարդն ու Սորբոնը, մի ինչ-որ մասի համար էլ չափանիշը ջոյթն է։ Եվ հիմա ջոյթը բարկացած եկել էր, ասում էինք, արա ինչ ես բարկացել, դե այսպես է եղել, ասում էր, աղբեր խնդիրը այդ չի, այդ Հարվարդն ու Սորբոնն ով են, ընդ ինձանից վերջ տղա չկա։ Մի մասի համար այնուամենայնիվ չափորոշիչը Քոչարյան Ռոբիկն է, մյուս մասի համար էլ հայրենիքը։ Այս է տարբերություն։ Հիմա շարունակելով հենց այդ թեման, ես ոնց հասկացա, իհարկե համոզված չեմ, բայց ձեր ընկերն է Սամվել Բաբայանը, որը որ շատ հաճախ գալիս է ձեր հաղորդումներին, հա, ձեր հյուրն է, եւ երևի թե ասեք։ Հա, եւ միանում է Վանեցյանին, ոնց կարող ենք, հա, սա մենք ընկալենք, որտեվ Սամվել Բաբայանը մի կողմից հաղթած գեներալ, մյուս կողմից Վանեցյանը անընդունելի ժողովրդի կողմից քաղաքական դաշտում, ոնց հասկանանք սա։ Կարող եմ պատասխանել։ Իհարկե։ Սամվել Բաբայանը իմ մարտական ընկերն է։ Սամվել Բաբայանը զորահրամանատար էր եւ իր ճկուն, ես մեկ ասում եմ, օծի խելքի շնորհիվ կարողացանք հաղթանակ ապահովել։ Սամվել Բաբայանի վաստակը անուրանալի է։
Բայց Սամվել Բաբայանն ինքն է որոշում ինչ անի։ Եթե ինձ մնա, ասենք ես իմ շան անունը Վանեցյան չեմ դնի։ Կներեք մեղմ ասա, կվիրավորեմ շանս։ Այս տեսակը կամ Քոչարյան Ռոբերտ չեմ դնի իմ շան անունը, որտեղ ինձ համար մեղք կա իմ շունը։ Ես չգիտեմ ինչ է մտածել Սամվել Բաբայանը, ես բոլոր այն մտքերին եմ կողմնակից, որը կարծել եմ մեր պետության նոքուտ է եւ Սամվել Բաբայանին երևի միակ մարդն է, որ մի 3-4 անգամ հրավիրել եմ եթեր իմ գործունեության ընթացքում։ Սովորաբար ես եթեր գրեթե ոչ ոքին չեմ հրավիրում, շատ քիչ եմ հրավիրում, քանզի այդպես։ Ինչ ասեմ, ասում է Պլատոնը ընկերս է, բայց ճշմարտությունն ավելի թանկ է։ Ես ցավում եմ, որ ինքը Վանեցյանի հետ այսպես ասած մատաղուտելու անգամ չէր կարելի գնալ, թե մատաղը ասում են սրբություն է, բայց Վանեցյանի հետ ես մատաղուտելու չեմ գնա, ինչ ասեմ։ Էդ էլ ինքը թող որոշի։ Հիշեցնեմ, որ Վանեցյան ասում էր կրիմնաշ։ Հա, դե այդպես էլ պիտի ասել, Վանեցյանը դա մի արարած է, որ չգիտես ինչացու է։ Էդ են։ Այսինքն արդեն այն ժամանակ ինքը ցույց տվեց, որ ռուսական խամաճիկության տակ պատրաստ է աշխատել կամ արդեն աշխատում էր։ Ես ուղղակի sense հիշացնում եմ մեր ժողովրդին։ Լավ, ես իհարկե ունեմ պայմանավորվածություն Սամվել Բաբայանի հետ, որ անպայման մենք այս հաղորդմանը դեռ կհանդիպենք։ Հիմա խաղաղության պայմանագիր, թե պատերազմ երկարաձգելու ինչ որ մի գործընթաց։ Գուցե երկուսը մի տեղում է, ես չգիտեմ։ Դա Աստված, որ խաղաղության պայմանագրով Ադրբեջանը մեր բարձունքներից գնա, սահմանագծվի եւ ունենք այն ինչ ունենք, ինչպես ժամանակին շատ է ասվել, մեր թշնամին ոչ թե Ադրբեջանն է, այլ համաշխարհային հանրությունը, ովքեր դեմ էին, որպեսզի Արցախը ապրի ազատ անկախ, Արցախը միանա Հայաստանին։ Մեզ համարեցի, այսպես ասած, զավթողներ եւ ստացանք այն ինչ ստացանք։ Իլերումն այն մարդկանց, ովքեր ասացին, որ մենք էսա պահելու ենք, իրենք հարստացան, արդեն բոլորս գիտենք, բանակը զրոացավ, մենք թուլացանք, մենք չենք կարող այսպես պարտվեինք։ Անկամ այս կռիվը, որ կանխատեսելի էր, որ պիտի լիներ, պիտի մենք կարողանայինք այնպես պաշտպանվել, որ թշնամին արդեն հոգներ։ Բայց մենք դա չարեցինք, քանզի ու ստացանք այն ինչ ստացանք։ Հիմի ինչ ասեմ, մեծ հաշվով այս պայմանագիրը կարա եւ ժամանակ ձգելու համար պիտանի լինել, որպեսզի մենք պնդանանք այն աստիճան, որ մեր վրա հարձակվողը հարձակվելուց առաջ մտածի։ Կապ չունի դա կլինի Թուրքիան, թե կլինի Ադրբեջանը, թե կլինի Իրանը, թե կլինի Ռուսաստանը։ Ինչու՞, քանզի հիմա տեխնիկայի դար է եւ այսպես պայմանական ասած էլի, շատ հաճախ մենք դոձիկ էինք ասում էլի այն տանը հաճախ մնացող տղաներին, մի դոձիկ իր այսպես ասած ժոստիկով կարող է 8 քաղաք վերացնել։ Հայաստանը պիտի հասնի դրան։ Սա գերագույն խնդիր պիտի լինի իմ կարծիքով այսօրվա եւ բոլոր իշխանությունների համար։ Մնացածը կերևա, կլինի խաղաղություն, ուրեմն կլինի այդ իմաստով։ Չի լինի, մեր հետ կրվողը պիտի մտածի, որ վնասն ավելի շատ կլինի, իմաստ չունի, սրանք գիժեն, կոպիտ ասած։ Այս տրամաբանության մեջ կուզեի, որ զարգանար այդ ստրատեգիական զարգացումները այդպեսին լինեին։ Գիտեմ, որ ինչ որ գործեր արվում է, բայց ինչ աստիճան տեղյակ չեմ եւ լավ է, որ տեղյակ չեմ, դա հանրության համար չէ։ Մնում է Ուրեմն այդ որ ասում եք դոջիկ էինք ասում, տանը մնացած կամ չգիտեմ, ժոստիկով տղայինով այսօր կարող է աշխարհ շուրջ տալ, հա, կարող է մեկ քաղաքը, դա էլ հենց մեր տունը քանդեց, երբ որ մենք այդպիսի մարդկանց դոջիկ անվանեցինք, իրականում դրանք կարող են լինել այն մարդիկ, ովքեր ինչ որ մի կարիերա շատ լավ սովորում էին, ինչ մնացածից մի քիչ տարբերվում էին եւ Հայաստանում այդ ամենը անուն էր կպցնվում եւ դա էլ քանդեց։ Համաձայն եմ, պետությունը պիտի տեր դառնար։ Այստեղ ես անհատական վերաբերմունքն եմ ասում, դա համատարած չէ, բայց պետությունը պիտի տեր դառնար։ Նա ով
կարող է այսպես ասած տիեզերք թռնելու նախագիծ իրականացնել եւ նա ով կով է կթում Պարոն Սարգսյան, համատարած էր, տեսեք, ես ավելի երիտասարդ եմ տարիքով ձեզանից, բայց անգամ իմ ժամանակում դպրոցին լավ սովորողին դոդիկ էին ասում։ Դա հենց մեր տունը քանդեց, ես դա նկատի ունեմ։ Դա համատարած է Հայաստանում։ Ես ավելին ասեմ, այն ով դպրոցում լավ չէր սովորում, շատ հաճախ այս պատերազմը ցույց տվեց, որ նրանք էլ պակաս հայրենասեր չէին։ Այո, այդ պատերազմի դաշտ։ Այնպես որ ընդամենը պետական տեխնոլոգիայի դար է, սովորողի խելքն է պետք։ Այո։ Ոչ թե չսովորողի ուժը կամ դուխը, այ սովորողի խելքն էր պետք։ Կարծեմ Թումանյանն էր ասում, եթե չեմ սխալվում, ասում էր միշտ ուժեղից ուժեղը կա, իսկ ամենից ուժեղը մահ։ Այո։ Ամենաուժեղը մահն է, իսկ ուժեղը խելքը շատ ավելի գերադասելի է, քան ասենք հաստ բիլակը, հա, այսպես ասեմ, որտեղ մի ուրիշ հաստաբազուկ կգա կծալի քութևը։ Իսկ խելքի դեպքում բովանդակությունը շատ է։ Լավ, պարոն Սարգսյան, քանի որ դուք անցել եք պատերազմի ճանապարհով, ես պետք է ձեզ էլ այս հարցը տամ անպայման, ինչու Արցախում, Արցախի քաղաքներում, բնակավայրերում մարտեր տեղի չունեցան։ Ինչու քաղաքները մնացին կայուն, նկատի ունեմ մի հատ նորմալ մարտեր, քաղաքային մարտեր Արցախում տեղի չեն ունեցել։ Ես չեմ տեսել այդպիսի մարտեր, չնայած քրքրել եմ թե հայկական կողմի նկարված վիդեոները, թե անգամ թուրքական կողմի, այսինքն ադրբեջանական կողմի նկարված, չկան մարտեր քաղաքում, չկան մարտեր բնակավայրերում։ Ինչու։ Ուզում եմ հիշեցնել, որ Ուկրաինայի պատերազմը ցույց է տալի, որ մարտերը էֆեկտիվ են այս պայմաններում, այս տեխնոլոգիայի դրոնների պայմաններում, հենց բնակավայրերում, քանի որ ռուսական զորքերին հենց ջարդում են բնակավայրերում։ Խնդրեմ։ Գիտեք, Շուշիի ազատագրման գործընթացը, եթե Սամվել Բաբայանը գա, ձեզ կասի։ Երբ որ որոշված էր, որ ճակատի մասից պիտի հարձակվեն Շուշիի վրա, Բաբայանն ասում է, այդպես չի կարող լինել, մենք չենք կարող։ Եվ իրականում այն տանկը, որտեղ կանգնած էր, նո գրեթե մի քիչ առաջ էին գնացել ոչ ավերկը։ Հիշեք տանկը հայտնի։ Սամվել Բաբայանն առաջարկում էր Լիսագորի կողմից պատտալ կտրել թիկունքը, որ Թշնամին խոճապի մատնվի։ Այդպես էլ արեց, թիկունքը կտրեց եւ մի միջանցք տվեց, որ նրանք գնան։ Այլևս մարտերը դադարեցին, թողեցին ու գնացին։ Հիմի ինչ տեղի ունեցավ։ Արցախում ղեկավարում էին ռուսական գործակալները։ Նրանց ռուսներն ասացին, մենք տեր ենք։ Հանգիստ 44 օրյայում եւ իրենք էլ են Վիտալի Բալասանյան կար անգամ հայտարարում էին, որ ոչինչ 700 ջոկատ կա, էսա համի մենք կտանք, կարևորը Նիկոլին Ռադ անենք, հետո մենք կքրքրենք Թուրքին։ Իրանց պլաններ, հա, հասնեցին, հետո ասին կքրքրենք։ Այդ մեկ, երկրորդը ռուսը ասեց հանգիստ գնացեք, մի կռվեք, Հայաստանը ձեզ կտանք։ Մոտ հարապես այդպիսի պլաններ կար եւ այդ խեղճ ժողովրդին ժողովուրդ էլ չէր մնացել, այն մասսան էր մնացել, ով իրեն լավ էր զգում, լավ էր զգացել տարիներ շարունակ։ Մեր բոլորի ավանդը, բոլոր ճշմարիտ տղերքը մի խոսքով կամ մեռածային, կամ աքսորված, կամ բանտարկված։ Ճշմարիտ տղերքը այլևս չէին որոշում երկրի պաշտպանությունն ու ճակատագիրը Արցախում, ոչ էլ Հայաստանում։ Ու մենք դա ստացանք։ Ինչ մարդ պիտի լիներ, ով պիտի կռվեր։ Երբ որ 44 օրյա պատերազմին շատ Արցախի մարդիկ, այսպես ասեմ, ճակերտավոր, իրանց կանանց ընտանիքները հետ բերելու պատրվակով տանենք կանայք երեխեքին ու հետ գանք, բերեցին ու հետ չեկան։ Երբ որ հայ զինվորը մեր երեխեքը չէին կարող տեղորոշվեն, թե ուր գնան։ Երբ որ այնպիսի մի համակարգ էր ստեղծված, որը, ասենք, հադրութում ծառայություն անցած զինվորին հանկարծ տանում էին Մարտակերտ, նա չգիտեր Մարտակերտն ինչ է, տարածքին տեղյակ չէր։ Եվ այսպես կոտրեցին ամբողջ ողնաշարը, իրենք էլ հետ եկան, որ ստեղ Նիկոլին Ռադ անեն, ինչպես իրենք էին ասում, վլաստը կվերցնենք լավ բռնի։ Քոչյան Ռոբերտի, Սերժիկի, Եսյենի պլանը դա է, մի գուբերնատոր կդառնանք, նույնն էլ Դաշնակցությանը, պարագլուխներին։
Չնայած մեկ-մեկ ասում եմ ազնիվ տղեր կան դաշնակցության մեջ, ել չեմ հավատում որ կան, որտեվ այն ինչ տեսնում են, իրենց աչքն են մտնում։ Չկա այդտեղ, կա այդտեղ ուռած փչած հայրենասիրություն։ Ամբողջը ուռը տվեցին, իրենք շատ լավ գիտեին ինչ է կատարվում բանակում։ Ձայն չանեցին։ Ուրեմն բոլորն էլ պատասխանատու են ու մեղավոր։ Այդ պատճառներով Արցախում ոչ մի կռիվ տեղի չունեցավ, մեծ հաշվով։ Դուք ձեր խոսքերով ապացուցում եք այն վարկածը, որ Արցախը հանձնվել է։ Հա, հանձնվել է, բան չի արել։ Բանդիկով։ Հանձնել են։ Այո, հանձնել են, հանգիստ հանձնել են։ Այն երեխեքին զոհել են, դա էլ այդ գիններ հանգիստ հանձնել են, այո։ Մենք նորից վերադարձանք այն ամենասկզբի թեմային, ինչու պատասխանատու կրող մարդիկ չկան, պատասխանատվություն կրող մարդիկ չկան, ինչ։ Ես չգիտեմ, հիմա այդ հանձնաժողովը նիստ է արել, քննություն է արել, հա, ազգային ժողովի այդ պետահրավական հանձնաժողովը, առայժմ չեն հրապարակում, կարծես թե արխիվ մցրեցին, գուցե պետական գաղտնիքներ կան, չգիտեմ։ Դա պիտի հրապարակվի, մենք իմանանք ով ինչի արել։ Բայց անհատապես դատում են պատասխանատուներին, ասենք ես վերջերս մի մայոր էր, գնդապետ էր, ինչ էր, այս սրիկան զորքին թողել է վերևը, իջել իր մեքենան նստել, ասել է վիրավոր եմ, կապին վերցրել ու գնացել, 16 տարի դատապարտեցին, ես կարծում եմ պիտի գնդակահարեն։ Այդ մարդկանց այո, պետք է գնդակահարեն։ Այո, այդքան երեխու մահվան պատճառ է դարձել, կամ դրան այդ անասունին ով է նշանակել զինվորական, ոնց կարող է մենք այդպիսի դրան էլ պետք է գնդակահարեն։ Այո, ուզում եմ ասել, այսպես, չգիտեմ։ Լավ, վերջում էլ ամենավերջում խոսանք մեր հոգևոր թեմային, ինչ կարծիք ունեք այն, ինչ կատարվում է մեր եկեղեցի շուրջ, ինչ կարծիք ունեք այն պահվածքը, որը որ ունեն մեր հոգևորականները։ Խնդրեմ։ Երբ այլ մեր հոգևորականները, եթե մի քանի ազնիվը կան, թող ինձ ներեն, պահվածք չունեն։ Մի ստրուկել նրանք են, ովքեր ժամանակին այսպեսի բան ասում ամեն ասեմ ձեզ, բանեք, դատեք, տվեք մեզ, ուտենք, խմենք, օրհնենք ձեզ։ Մոտավորապես այս տրամաբանությամբ ստեղծված մի կառույց է։ Աստծուն խոստանաս եւ Աստծուն խաբես, դա պղծություն է։ Եվ անխաբեց մեզ դրախտից դուրս արեցին։ Հիմա կաթողիկոս կոչվածը Աստծու ուխտ է արել, երթում է տվել եւ բոլոր սրբազան կոչվածները Էլ եմ ասում, թե մի քանի ազնիվ կա թող ինձ ներեն, բոլորն սիրուհին ունենալով ման են գալիս։ Էլ ինչով էլ ինձանից ու քեզանից տարբերվում։ Էլ ինչ տարբերություն։ Մեր ու նրանց միջև։ Եթե դա չկա, ուրեմն այդ հոգևոր միջնորդները կոպեկ չարժեն։ Ավելի լավ է եկեղեցին դատարկ լինի, հանգիստ գնանք մտնենք մեր աղոթքը մի տեղ անենք։ Այս տրամաբանությամբ եթե պիտի լինեն, սրանք կոպեկ չարժեն։ Ցավում եմ, Նիկոլ Փաշինյանը իմ կարծիքով պիտի միտեղ հավաքեր այդ եկեղեցական կոչվածներին, տեսանյութը ցուցադրեր, ով ինչ ունի, ինչպես ունի, եւ ասեր կողմնորոշվեք ավանակի լակոտներ, այսպես չի կարող լինել։ Դու չես կարող կաթողիկոս լինել։ Փիլոնը հաներ քացովտար դուրս գցելով ակտրիչը։ Բայց աղմուկը շատ ավելին արեցին։ Ավելի սուսուփուս պիտի արվեր, որովհետև այնուամենայնիվ մարդիկ իրենց ներսում տեսնում են, էլի։ Մենք մեր եկեղեցական, տեսեք, գուցե երկարի պատասխանս, բայց ուզում եմ ասել, աղանդները մեզ հոշոտում են, ուտում են։ Ինչու՞։ Մենք չունենք համարժեք պատասխան տվող հոգևոր հովիվ։ Մենք փող չունենք տերտեր բերենք մեր մերելի վրա, խոսքասի կներեք։ Բայց մեկ էլ տեսնում ես փողկապով մի սրիկան մտավներս ասում եմ մի լացեք, մեր ձեր հանգուցյալը գնում է Աստծու մոտ։ Հարազատդ մահացել է, էլի, մի քիչ քու գրագիտությունն է պակաս, ընկնում ես Եհովայի վկայի կամ ինչ-որ մեկի ձեռքը։ Եկեղեցին այն հակաթույնն է, որ պիտի դրա դեմ լիներ, չկա։ Տղերքը մոմեն ծախում, սիրուհի են պահում։ Տեսեք, պետությանը հասցեին Լուկաշենկոյի նման հավը իրեն թույլ տվեց ամենավերջին խոսքն ասել, երկու օր հետո կաթողիկոս կոչված, կներեք, անասունը գնաց Լուկաշենկոյի երկիր։ Սրանից դեն աշխարհ չկա, մենք չունենք։ Սրանց փոխել է պետք։ Եկեղեցին ասում եմ ավելի լավ է,
ոչ ոք չլինի, մարդենք էլի կգնանք մեր աղոտ կկանենք եկեղեցում, քան այդպիսի ստահակների հավաքատու լինի։ Եվ կոչ եմ անում բոլոր ճշմարիտ հոգևորականներին, ովքեր շատ լավ գիտեն ես ինչ եմ ասում, դուրս գան մաքրեն այդ կեղտը։ Եթե չմաքրեն, մենք ուղղակի կորցնում ենք։ Իրենք են պատասխանատու այդ հավատքի կորուստի համար։ Այո։ Այսպես է։ Եվ որ աղանդները շատացել են, դա հոգևոր սննդի պակասն է, իհարկե ես հաստատում եմ ձեր խոսքերը։ Տեսեք, փողոցում կանգնած են Եհովայի վկաներ իրենց այդ բաներով, մակետներով, մարտավորս են անում փողոցում։ Օրենքով չես կարող ասենք, թե խղճի ազատություն է, բայց հարևան Վրաստանում գիտեք ինչ են անում։ Ոչ։ Որտեղ տեսան աղանդը կա, մի տերտեր գալիս կողքը կանգնում է։ Հենց այդպես։ Այսպես գալիս է ու նայում այս ապրանքների վրա։ Այո։ Եվ հասկանում եք, ամեն ինչին իր պատասխանը կա, ամեն թույնին իր հակաթույնը։ Մեր եկեղեցին այդ հակաթույնը լինել չի ուզում։ Մեր եկեղեցական սպասավորները չեն, ավելի լավ է Պուտինին կաթողիկոսի եղբայր Եզրասը, անուն ինչ արմատ ունի, Եզր, խապեց այստեղ Անի Տուֆի տնօրենությանը, Ղուկասյան Տուֆեր կարծեմ կոչվում, ուրեմն $500,000 քարը տարավ, փողը չտվեց, այդ մարդը սննկացավ։ Կեղծ խապեց այնտեղ Ռուսաստանի հայերից փողերը վերցրեց, այդ եկեղեցին գողացած քարով է սարքել։ Բա գողացած քարով Աստծո տուն կսարքել։ Այսինքն այս եկեղեցին էլ են պղծել արդեն։ Այո, Մոսկվայի այդ հայտնի վերջին եկեղեցին, որ բացումն արեց Եզրած կոչվում։ $500,000 մենակ խապեց այստեղի քարի ցեխի, այսպես ասեմ, տիրոջը վերջինս սննկացավ։ Այդքան բան։ Հանգիստ խղճով։ Եվ այսօրվա Կարապետյանները բանը որ գալիս են խոսում են, այս տղան դիմել է նաև, ասենք, Կարապետյաններին։ Նրանք են ասել, ինչ ես աղմուկանում, ասել աղբեր, ես $500,000 փող կորցրել եմ, իմ աշխատողներին պարտքեմ, ես ինչ անեմ։ Խոստացել են, որ կլուծվի հարցը։ Իչե որս լուծվում է, այն ժամանակ դեռ։ Հիմա էլ այդ մարդիկ եկել են մեր ձևով հարց են ուզում լուծել։ Այո, հիմա եկել են այդ ձևով հարց լուծելու, ցավոք սրտի։ Այո, իդեպ ես ուզում եմ հիշեցնել, որ քանի որ դուք խոսացիք կանանցից, հա, եկեղեցիականների շրջանում, երբ որ իրանց հարց ես տալի, ասում են, դա ձեր գործը չի, դուք մի խառնվեք եկեղեցու գործերի։ Իսկ դուք կարող եք առանց կնոջ ապրել, այսպիսի մի հակադարձ են։ Աջապահյանն ասաց, հա, ես հիշում եմ։ Այո։ Հիշում եմ։ Պարոն Սարգսյան, ես շնորհակալ եմ, որ դուք ընդունեցիք իմ հրավերը։ Մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, եթե վերջնական խոսք ունեք, խնդրեմ։ Հաջողություն եմ ուզում մաղթել ձեր հաղորդաշարին, ձեզ, ճիշտ ասած չէի ճանաչում, չգիտեի ինչպիսի մոտեցում կլիներ, իմ մեջ տրամադրվածություն կար, եթե իմ դուրը չգար, ես քեսից ուղղակի կընդհատեի, բայց ես չընդհատեցի, շնորհակալ եմ, որ հասկանում եք, ընդհանուր խնդիրը գիտակցում եք, դա շատ կարևոր է, շատ կարևոր է։ Ձեր հաղորդաշարին հաջողություն, ձեզ հաջողություն, մեր ժողովրդին համբերություն, ինչպես ասում են, մահին թանկություն, հացին էժանություն։ Շնորհակալություն, մեր հյուրն էր Սուրեն Սարգսյանը։ Ստեսություն, հաջողություն։